գուցե շատ լավ գիտակցում եք, որ արմնի առաջնային դա մեր անվտանգային խնդիրներն են, բայց ես ուզում եմ հարցը սողեմ ոչ թե անվտանգության, այլ մանկավարժության կրթության ոլորտին։ Չեք գտնում, որ այդ բաց թողումների արդյունքում է, որ մենք ունենք այսպիսի մարդիկ, որոնք հայրենիքը արդեն թողած, ավելի շատ գնում են, չգիտեմ ինչի ճանապարհներով, սա առաջի հարցը, եւ եվրոպական որևէ երկրում չկա, որ մանկավարժի եւ նախարարի աշխատավարձը 25-ից 30 անգամի տարբերություն տա։ Դուք պարտեվավճարով եք հաշվել, թե առանց պարտեվավճարով։ Եվ երկրորդ հարցը, պարոն նախագահ, դուք ասեցիք, որ գյուղնախարարությունը պետք է անպայման վերականգնվի, բոլորս համակարծիք ենք, բայց չեք գտնում, որ ԳԿՄՍ սուպերնախարարությունը նույնպես պետք է բաժանվի, մշակույթը, սպորտը առանձին որպես միավոր հանդես գա։ Որ ուրիշ բան չլինի, մենակ այդ ԳԿՄՍ-ը բան, ոնց որ հայհոյանք լինի, չէ՞։ Դե ես Լեովին համաձայն եմ։ Եվ մենք այսօր լրջագույն խնդիր ունենք կրթության ոլորտում, և կառավարման խնդիրը, և բովանդակային խնդիրը։ Կրթությունը ոչ միայն պետք է գիտելիքների ինչ-որ մի ծավալ տա երեխաներին, դպրոցական օրինակ կրթությունը կամ երիտասարդներին արդեն բուական կրթությունը, պետք է նաև քաղաքացի դաստիարակի։ Հիմա այդ երկու գործոնը միասին է, երեխան միայն ընտանիքում չի դաստիարակվում և սենց բակում, դաստիարակվում է նաև փողոցում։ Հիմա եթե մենք հետևողական փորձում ենք կրթությունից հանել ազգային կոմպոնենտը, սենց հայ լինելու հանգամանքը, ապա ստացվում է, որ մենք ուղղակի ինչ-որ գիտելիքների ծավալ ենք տալիս, բայց քաղաքացի չենք դաստիարակում։ Սա պրոբլեմներից մեկն է։ Այն ինչ արվեց կրթության հետ այս մի քանի տարվա ընթացքում, հենց ոչ պակաս աղետ է ասեմ, հոգեբանական ավելի շատ լուրջ ներգործություններ մեր ազգային ինքնության զգացողության վրա։ Ես երբ նախագահ եմ դարել, ուսուցիչի աշխատավարձը, մի գուցե ինձ կհիշեցնեն, եթե ստեղ կան ուսուցիչներ, 10,000 դրամ էր միանգամից սարքերին 78 թե 80,000 դրամ, միանգամից։ Եվ հենց դա էր պատճառը, որ ուղղակի դու չես կարող 5,000 դրամ աշխատավարձ տալ ուսուցիչին, դա 97-98 թիվն էր, 98 թիվն էր, եթե չեմ սխալվում, և ակնկալել ինչ-որ բա։ Պետությունը ուրիշ ձև չի ունի գնահատելու, պետության գնահատելու ձևը այս կամ այն մասնագիտությամբ, դա այն աշխատավարձն է առաջի հերթին, որը տալիս է, այն արտոնություններն են, թոշակի հետ կապված, ստաժի և այլ և այլ, որը պետությունը տալիս է։ Ունենք սովետական միության ժամանակ գիտությունը շատ հարգալից այսպես տեղ էր զբաղեցնում մեր կյանքում, բայց նաև գիտեք, շատ խիստ էր, դու չես կարող հիմիկվա նման գիտությունների թեկնածու դառնաս կամ դոկտոր դառնաս, բայց եթե դու գիտությունների թեկնածու էր, քեզ բնակարան էր հասնում, լրացուցիչ կաբինետ, սենց 20 քառակուսի մետր, եւ այլ, եւ պետությունը արտոնությունների, սենց մտածված ինչ-որ փաթեթով ուղղակի ասում էր, որ սա իմ համար կարևոր է, ես նախապատվություն եմ տալիս այս կամ այն ճյուղերին, աշխատավարձ, արտոնություններ, թոշակ եւ այլ։ Այո, պետք է մենք ցույց տանք, եթե կրթությունը մեզ համար կարևոր է, ուրեմն ըստ արժանավույն պետք է այդ կրթությունը գնահատվի։ Հետո վերջը գիտեք, այդ կրթությունը մեզանից ոչ մեկը չի կարող շրջանցել, չես կարող ասել, ես կապ չունեմ։ Երեխա ունես, թոռ ունես, մեկը մտնելու այդ հաստատությունը, և ուղղակի իր վրա անմիջապես ազդեցություն ունենալու կրթության մակարդակը։ Լրջագույն բարեփոխումները այստեղ կարիք կա, և անելու ենք, և ԿԳՄՍՍՍ պիտի վերանայվի։ Օրինակ իմ համար ես շշմած էի, երբ մշակույթի նախարարությունը ուղղակի վերացրեցի, որովհետև այս մարդկանց համար մշակույթը կարևոր չի, բացատրություն չունես, դե իմ ամուղամ լսեք։ Հիմա մուղամ լսեք, հիմա սրան են հասցրել։